Այ լավ է, որ ստեղ եք, լավ է մեծամասնությունը ստեղ է, ես չէի կարող չանդրադառնալ իմ այդ հնչեցված, իմ անունը հնչեցված ելույթին և իմ գործընկերների վերաբերյալ հնչեցրած մեղադրանքներին, ես Տիկին Գրիգորյանի վրա զարմանում եմ, որովհետև ամեն ինչ իր չափ ու սահմանը պետք է ունենալ, լինել պատգամավոր, մեղադրել մեզ 7 տարվա իշխանության մեջ և այս մարդկանց, ովքեր որ 35-ից 40 տարեկան երիտասարդներ են մեծամասնությամբ, մեղադրել նրա մեջ, որ այդ մարդիկ պարզվում է ապրելու տուն ունեն և դա ներկայացրեն որպես կոռուպցիայի դրսևորում, անկեղծ ասած արդար չի, դուք դա արել եք ձեր ելույթի ժամանակ, տներ և այլը, դուք հարստացել եք, ես ուզում դուք ցույց տաք այն մարդկանց, ովքեր այս իշխանության ընթացքում միջին հայից ավելի շատ է հարստացել և օրինակ ասեք, թե ինչ տարբերություն իրանց և ձեր եղբոր մեջ, որ 2021 թվականին նույնպես տուն է գնել, ձեր, որ ունեք հողատարածքներ Սյունիքում, ունեք բնակարան, այսինքն ասեմ տեղերը, հասցեներով ասեմ, կհրապարակեմ, հեռախոսից մեջ է, բարձրանամիջացնեմ, ձեր հորը պատկանող, ձեր եղբորը, մի հատ հեռախոսը ստուր, մի հատ հեռախոսը ստուր, այսինքն ձեզ թվում է, էդ էլ չլի եկաք ներքին հանդից խոսացիք, բան արեցի, տեսանյութը տեղադրեցի, ոչ մի արձագանք չեղավ, լավ մի րոպե հերթով ենք չէ խոսում, ձեր եղբայրը աշխատում է հեծում և 2021 թվականի 29-10 թիվ գնել է բնակարան Ավան թաղամասում, դուք, անցնեմ ձեզ, ուր եք ձեզ, անշարժ գույք, ձեր հորը պատկանող սեփականության հող, կտեղադրեմ ես թուղթը, կարծում եմ դրա կարիքը չի լինի, կտեղադրեմ թուղթը, ժամանակը չվատնենք, հա, և գալ խոսել այս մարդկանց մասին, որ իբր հարստացել ենք, Ռուբինյանը ճիշտ է ասում, դա պատեհապաշտություն է, եթե դուք, պարոն Մինասյան, մի խանգարեք էլի, եթե դուք ուզում եք հարստացած պաշտոնյաների մասին խոսել, Սերեն Օհանյանին հարցրեք իր տների մասին, Լևոն Քոչարյանին հարցրեք, ասեք, դուք 10 տարի եք իշխանություն եղել, ես երիտասարդները 7 տարի են իշխանություն, այդ 220 միլիոնը ոնց ես բացատրում այն դեպքում, որ այդ ժամանակ Հայաստանի Հանրապետության պաշտպանության բանակի, պաշտպանության նախարարության բյուջեն էր այդ ժամանակ այդքան, ոնց ես բացատրում, այդքանը գիտենք, այդքանը կարողացել ենք իմանանք, դա պատեհապաշտությունը հասկանում ես, որ դուք նստած լինելով մարդկանց մեջ, ովքեր որ միլիոնատերների և միլիարդատերերի համբավ ունեն, այս մարդկանց մեղադրում եք տենց բաների մեջ, ասենք, Վիգենի անունն եք տալիս, ասենք դուք գիտեք, որ բան խոսելիս պատգամավոր քաղաքական գործիչը պետք է ճշտի, իմ ընկեր Վիգենի անունն եք տալիս, ձեր նշած բնակարանը նույնիսկ չի գրանցվել և այդ ձեր նշած դրվագի մեջ ամենամեծ պրոբլեմը այն չի, որ ինչ-որ մի բիզնեսմեն գնել է ինչ-որ մի բնակարան, ամենամեծ պրոբլեմն է, որ դուք փաստացի հայտարարում եք, որ պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը ունեցել է շատ մեծ և թանկարժեք բնակարան Հյուսիսային պողոտայում, դուք խոսում եք Հովիկ Աբրահամյանի մասին, Հովիկ Աբրահամյանի անունն եք տալիս, հենա գնացեք հարցրեք, հեսա Հովիկ Աբրահամյանի ընկերները ստեղ նստած են, Թագու կողքը նստած, որը 3 բնակարան ունի, հպարտանալով ասում է 4-ն եմ առնելու, գալիս եք ստեղ ուրիշների բնակարանից եք խոսում, խոսա հարցրեք իրանից, լավ է անում գնում է, ինքը բիզնեսմեն է գնում է, հարց չկա, բայց Հովիկ Աբրահամյան ՀՀԿ տասովշիկների մասին, ժողովուրդ ՀՀԿ տասովշիկները ովքեր են, Աննա Մկրտչյան, հարգելի գործընկ, Տիգրան Աբրահամյան, ովքեր են, բացատրեք, պարոն Տարոն Մարգարյան, դուք գիտեք ով է ՀՀԿ տասովշիկը, լսել եք տենց բան, կամ Հովիկ Աբրահամյանի հարստության մասին, մի հատ Աննա Գրիգորյան բան է ասել ձեզ, ինչի չեք շփվում, գալուց իրար պաչիկներով բարևում եք, բա մի հատ պատասխանեք այս մարդուն, կամ դուք Հովիկ Աբրահամյանի տունը ու իմ տունը տեսել եք, եկեք գնանք մեր տուն և գնանք Հովիկ Աբրահամյանի որևիցե տներից մեկը, այդ ինչ պատեհապաշտություն է ուզում հասկանամ, էլի, Քոչարյանի բնակարաններից, այդ Քոչարյանը ուզում հասկանամ, ինչով է եկել Ղարաբաղից Հայաստանի Հանրապետություն, ախր հասկանում եք, խնդիրը դա է, կարող է ճիշտ բան ասեք, կարող է սխալ բան ասեք, բայց չի լսվում, ձեր պրոբլեմը կայանում է նաև նրանում, որ դուք ընկել եք մի ցիկլի մեջ, չեք նկատում այդ ցիկլը, դուք անընդհատ արդարանում եք, հիմա էլ դուք,
Ես արդարանալու բան չունեմ, ես արդարանալու, դուք եք ստատուս գրում, որ Սամվել Կարապետյանի հետ այս անգամ չեք միանալը, որտեվ հասկանում եք, որ կարծրատիպա ձևավորվե, դուք տպ թռնում եք 5 օրվա մեջ 4 կուսակցություն եք հասցնում փոխել, բա դրա համար եք գրում այդ բանը, որ ասեք, ես տենց բան չկա, տենց խնդիր չկա, դուք նյարդայնանում եք, որտեվ ստիպված եք անընդհատ արդարանալ, ու նյարդայնանում եք ամենաշատը, գիտեք ինչից, ես ասել եմ մի անգամ և չեմ նշել, որ ես նաև ձեզի նկատի ունեմ, որ խնդրում եմ չվիրավորվել, ես կոնկրետ վիրավորանքի իմաստով դա չեմ ասում, բայց առնետները, որոնք որ փախնում են նավից ու տենում են, որ նավը չի խորտակվում, չեն ներվայնանում, գազազում են, չի խորտակվելու այս նավը ու չխորտակվեց ձեր գնալով ու հաջորդ ընտրություններին էլ տեղ գտեք, որ հայտնվեք այս պարլամենտում։